Բարև ձեզ, կրկին ձեզ հետ Հերիկն է, և այսօր կարդում ենք Սահյան նախագծի շրջանակում, ես կընթերցեմ ձեզ համար Անդրև բանաստեղծությունը։ Ամպը կախվել է ամպից, համպամած օր է, վերը երկինք է մթին, ներքևը ձոր է, ինչ որ տագնապ է ձորում, ինչ որ սարսուր է, ուշաթավել է առուն և ուրին լուր է, հավքը թևերն ամփոփել, կարծես մրսում է, ում է ինչու, չգիտե, բայց սպասում է, քամի քարային է մտել, կշափաղվել է, քարային հոնքը ծրվել, աչքը շաղվել է, շանթը զարգել ամպին, աղ վիրավոր է, արդյունքում կլինի, ամպը ուր որ է։